Հորիզոնի ուղիղ եթերում Newsroom-ի հատուկ թողարկումն է, բարև ձեզ, ստուդիայում աշխատում է Vruir Tadevosiանը։ Հարգելի հայրենակիցներ, այս օրերին Լոս Անջելեսի հայ համայնքի ներկայացուցիչներին, հասարակական ու մշակութային գործիչներին, առողջապահության ոլորտի հայազգի ներկայացուցիչներին միավորել է մի շատ կարևոր նախաձեռնություն։ Պատերազմն ավարտվեց մարտի դաշտում, բայց այն չավարտվեց մեր այն վիրավոր հայրենակիցների, զինվորների համար, ովքեր պատերազմից հետո շարունակում են կռիվ տալ հանուն առողջ ապագայի։ Հաշմանդամություն ձեռք բերած զինվորները այսօր հրատապ, անհապաղ բժշկական միջամտության կարիք ունեն։ Այդ նպատակի շուրջ համախմբվել են ամենաազդեցիկ ու անվանի գործիչները, ովքեր նախաձեռնել են խոշոր նախադեպը չունեցող դրամահավաք։ Եվ այսպես դեկտեմբերի 25-ին Լոս Անջելեսում տեղի կունենա միասնական ազգ նոր շունչ հեռուստամարաթոնը, որը նպատակ է հետապնդում բժշկական հրատապ օգնություն ցուցաբերել Արցախյան նոր պատերազմի ընթացքում վիրավորված եւ հաշմված մեր հայրենակիցներին։ Այս դրամահավաքի նախաձեռնողները Ամերիկահայ բժիշկների միությունն է եւ Հավերժական ազգ հիմնադրամը, որը ստեղծվել է պատերազմից անմիջապես հետո մի խումբ հայրենասեր գործիչների կողմից։ Հիմնադրամը որևէ առնչություն չունի Հայաստանի Հանրապետության պետական կառույցների եւ քաղաքական կուսակցությունների հետ։ Պատերազմից տուժած նոր սերնդին վերականգնողական բուժօգնություն տրամադրելու համար Ամերիկայի, Ռուսաստանի, Կանադայի եւ մի շարք այլ երկրների հայ բժիշկները համախմբվել են մշակել հատուկ ծրագիր, որ իրագործման համար էլ նախատեսվում է կազմակերպել համահայկական դրամահավաքը։ Հեռուստամարաթոնի տևողությունը լինելու է 12 ժամ, այն ցուցադրվելու է Լոս Անջելեսի, ինչպես նաև Հայաստանի հայկական հեռուստաընկերությունների եթերում, ինչպես նաև առցանց հեռուստամարաթոնն իրենց մասնակցությունն են ունենալու ամերիկահայ անվանի մշակութային եւ հասարակական գործիչներ, առողջապահության ոլորտի իսկապես հայտնի ու ազդեցիկ ներկայացուցիչներ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիմա մենք բացառիկ տեսակապ ենք ունենալու, վայրկյաններ անց միանալու ենք Սան Դիեգո, մեր հայրենակից, իսկապես լեգենդար ու շատ մեծ ճանաչում ունեցող բժիշկ պրոֆեսոր Աննա Քուլջյանին, թույլ տվեք նախքան նրան միանալը ներկայացնեմ նրան, եւ այսպես Սան Դիեգոյի MD Անդերսոն ուռուցքաբանության կենտրոնի օրթոպեդիկ վիրաբուժության բաժանմունքի ղեկավար, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աննա Քուլջյանն է հիմա իմ զրուցակիցը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ միացել եք, այս զրույցը պատահական չէ, դուք եւս ձեր մասնակցությունն եք ունենալու ինչպես հեռուստամարաթոնի աշխատանքներին, այնպես էլ մեր վիրավոր հայրենակիցների վերականգնողական բժշկական ծառայությունների ամբողջ ընթացքին։ Շնորհակալություն իսկապես ձեզ ժամանակ տրամադրելու համար, այս զրույցը իրականություն դարձնելու համար։ Շնորհակալություն, Վրուր ջան։ Բժշկուհի, թույլ տվեք ասել, ձեր մասին լեգենդներ են պատմում, այն մասին, թե ինչպես եք դուք հաշմված մարդկանց վերջույթների գործառույթները վերականգնելու բժշկական իսկապես աննախադեպ ու բացառիկ աշխատանքներ իրականացնում։ Ձեր մասնագիտական աշխատանքի նրբությունների մասին եմ ուզում հիմա մի փոքր մեզ պատմեք։ Ինչ աշխատանքներ են դրանք եւ նորագույն տեխնոլոգիաները ինչպես կարող են օգնել մեր վիրավոր զինվորներին վերականգնելու համար։ I think it's an exciting moment when you're able to give back what you feel you've prepared your whole life for. When I was 14, there was an earthquake in Armenia, and I saw a lot of people lose their limbs. And with that, at that time, it meant the loss of life because they could not really rehabilitate in a state that our healthcare system was in at that time. And I promised to myself that I will do anything that would mean not to have to do amputations again. And for what that means, there is a specialty, it's called orthopedic oncology, and it's a specialty that allows you to cut out things that perhaps would have otherwise resulted in amputation with such way that the functional status of the extremity is not lost. And that also brings about a possibility of learning about new ways that you can actually take an amputated limb and provide it the best functional rehabilitation. And I think I was very fortunate and blessed to come to Canada to study in the University of Toronto and then be asked to start a center in San Diego for such a profession. There's very, very few people who are trained in this profession, about 158 probably in all of the North America. And I was very fortunate to be able to be accepted into that fellowship. With that said, I think what we have now is a group of very dedicated Armenians, actually, who I personally know probably
3 or 4 orthopedic oncologists that are at the top of their field just in US, and we're all really eager to come together to provide such technologies to our wounded heroes. They are not only aimed to providing salvage operations to prevent amputations for those that are suffering now with immobile limbs or joints or upper and lower extremities, but also for those that have amputations. There's new technologies that are not available even in a large scale in US and only available in a few centers. And I think joining together, we can bring those technologies to our heroes. Բժշկուհի, ես գիտեմ, որ այն վիրաբուժական միջամտությունները, որ կատարվել են ամպուտացիաներ, որոնք կատարվել են մարտադաշտում, բավականին լուրջ հետևանքներ են ունեցել։ Անհապաղ պետք են հիմա պրոթեզավորումներ իրականացնել, որպեսզի այդ վիրավոր տղաները կարողանան գոնե շարժվել, կարողանան իրենց լիարժեք հասարակության անդամ զգալ։ Այդ մասին դեռ կխոսենք, խնդիրները, որոնք առաջացել են, հիմա միասին նաև լուսանկարներ կդիտենք, ինչ կարող եք ասել, որքանով է ծանոթ հիմա հայաստանյան այդ իրավիճակին եւ վիրավոր զինվորների առողջական վիճակի մանրամասները, ինչպես ու որտեղից եք լսել։ I think there's a lot of work that's being done internationally, and we've done quite a significant work with Viva Foundation in Russia, who has collected us through the help of our orthopedic surgeons on the ground in various areas of Armenia, the number and types of amputations, and we're forming a database to be able to provide patient central recovery effort. It is very imperative that people understand it is not as simple as slap a limb. It's not late 80s anymore, where you can just provide a prosthesis and say this is good enough. We've moved on to understand that the extremities recover better when people can sense through their prosthesis, and there's various new technologies available when we can return them to their ability not only to just walk. That's not our goal. Our goal is to provide them with functional return to whatever they love to do, if that is sports, if that is just being at work. And I think being able to provide whole person recovery, including their psychological health, is very, very important. Կարևոր է նաև խոսել այն միջոցների մասին, որոնք այսօր պետք են այդ գերժամանակակից պրոթեզավորումն իրականացնելու համար։ Պատահական չէր, որ ձեզ ներկայացրի որպես ոլորտի լեգենդար անուններից մեկը, որովհետև պատմում են, որ դուք հաշմանդամություն ձեռք բերած մարդուն կարող եք Iron Man, երկաթե մարդ, մետաղե մարդ դարձնել։ Ինչ է իրենից ենթադրում այդ պրոթեզավորումը եւ ինչ մասնագիտական աշխատանք պետք է տարվի։ I think we have to understand that this technology is evolving every day. We're not building today. We're not building yesterday. We're really building the future. And this unprecedented tragedy that we've encountered with a lot of people that lost their limbs provides us an opportunity to actually build a center of complete rehabilitation. And it's not a rehabilitation the way that, we just, do exercises or prosthesis. The technology evolved to the point that you can actually provide a nerve, muscle, bone interface to the prosthesis where people can actually feel through their new implants. That technology is new even in the United States, and I was fortunate enough to participate in the effort to bring it here. And it's a consortium of absolutely amazing physicians, scientists that have agreed to come to Armenia to form a center of excellence that hopefully can not only provide help for our heroes, which they deserve more than each one of us individually can imagine, but also to provide a future for those people around the globe that are seeking to learn from this terrible tragedy. And Armenians, I think, have a responsibility. We've always led the world in new technologies, and this is our opportunity to help our heroes, help the people who are unfortunately all around the world are facing this tragedy in their lives. Մենք նաև խոսում ենք առողջության վերականգնման անհապաղ բժշկական միջամտության մասին։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ դա նաև երկարատև աշխատանք է ենթադրում։ Վերականգնումը, բնականաբար նաև վերականգնողական բժշկական սպասարկումը բավականին լուրջ աշխատանքներ է ենթադրում։ Ես գիտեմ, որ դուք ցանկություն եք հայտնել լինելու Հայաստանում եւ անձամբ մասնակցելու պրոթեզավորման գործընթացին։ Երբ ձեր կարծիքով դա իրականություն կդառնա եւ ձեր աշխատանքից հետո
ինչ միջամտություն է պետք, որ վերականգնվեն մեր վիրավոր տղաները։ I think you're asking a very important question. I think there is an urgency that has to happen with the first wave of implant fitting, with regular traditional socket prosthesis. And that work is being done right now. We're working with several organizations on the ground as well as in Europe to bring the traditional socket prosthesis for the soldiers that would benefit. Psychologically and physiologically, it helps when the immediate fitting happens sooner than later. And we're actually having several groups that will be dispatched. I think one is being dispatched right now. I personally plan to be on the ground at the end of January to assess both for those patients who perhaps could still benefit from limb salvage. This is not just about amputations. We have soldiers on the ground who still, and civilians who can still benefit from various internal prostheses, right? So we're going to assess them for that and provide them all the new mega prostheses and various joint replacements in upper and lower extremities to avoid dysfunctional limb that eventually may lead to amputation. With that in mind, there is types of amputations that have happened either because of the type of injury or because the type of surgical intervention that required that result in a very short stump or bilateral or multiple limb amputations. And those, unfortunately, patients traditionally do not thrive on socket prosthesis. So the silicone socket prosthesis that you often imagine as what an amputation is, or the way to treat amputation is. And those were the patients that will be assessed for hopefully June implantation of OPRA and perhaps a clinical trial of OPRA prosthesis, both for lower and upper extremities. And Dr. Dumanjan, who is an inventor of TMR, which is a technique that hooks up the nerves and muscles to the prosthesis, will be coming along with Dr. Brannemark from Sweden, who invented this transosseo-integrated prosthesis in two-stage procedures, which will happen hopefully end of June, and then in October as the final stage of implantation. Շատ լավ, դուք նաև ձեր մասնակցությունն եք ունենալու դեկտեմբերի 25-ին կայանալիք միասնական ազգ նոր շունչ դրամահավաքին։ Այս անգամ մեր հայրենակիցները մի կերպ փորձելով հավաքել նաև հավատը առ բժիշկ, հավատը առ հայրենիք ու առ առողջ ապագա, միասնական են դարձել, որպեսզի օգնեն բժիշկներին, առողջապահության ոլորտի ներկայացուցիչներին, որպեսզի նրանք իրենց հերթին իրականացնեն պրոթեզավորման այդ բարդ աշխատանքները Հայաստանում։ Ձեր կարծիքով ինչ կարող ենք ազգովի, աշխարհով մեկ, աշխարհի հայությունով ինչ կարող ենք հիմա անել եւ ինչ է պետք այդ զինվորներին վերականգնելու համար, ամենահրատապ միջոցները։ You know, I think we all experienced a really bad downtime, and I do realize that people who are listening, same as me, went through a terrible time, recognizing that perhaps our efforts are not as productive as we wanted them to be. But this is a time to come together yet again, because these heroes deserve to go back to their lives, to become productive members of the society. And again, this effort is not about fixing a couple of people's legs and arms. This effort is about bringing these people back to a functional recovery. And these are not just amputees. These are people who may still preserve their limbs. We have those technologies. They're not widely known, but we have them. And as Armenian group, we're very, very strong in this field. And it is our responsibility, as I've always said, to stand where we belong at the future's doorsteps and bring these technologies to Armenia, bring it to our soldiers, first of all, our patients, our civilians who are wounded, and to our absolutely extremely well-trained surgeons who just need that additional information to become competitive, to become helpful to our soldiers, and then to become the center of excellence for the future of amputee care and functional recovery in Armenia. Բժշկուհի, շատ հետաքրքրական է, որ դուք ըստ էության դուք էլ պատմում էիք, բավականին հասուն տարիքում եք եղել, որ հիշեք Սպիտակի երկրաշարժը։ Ձեր հայրը այդ ժամանակ մանկական օրթոպեդիկ վիրաբուժության մասնագետ էր, բժիշկ, ով կարելի է ասել փրկում էր երեխաների ապագան, նրանց նվիրելով հույս, նրանց նվիրելով
առողջ ապրելու գոնե ինչ-որ տարբերակ։ Նա նաև երեխաներին տեղափոխում էր Կանադա, հասկանալի էր այդ ժամանակների իրավիճակը, հասկանալի էր, որ կործանվող Խորհրդային Միությունում միջոցներ դժվար թե լինեին մեր հայրենակիցներին հրատապ բժշկական օգնություն ցուցաբերելու համար, բայց այսօր փոխվել է աշխարհը։ Ժամանակակից աշխարհում, Հայաստանում կարծես թե բավականին լուրջ խնդիրներ առաջացան նաև բժշկական համակարգում։ Ձեր կարծիքով համակարգային փոփոխություններ կարելի է անել հիմա։ Արդյոք կան տարբերակներ, որպեսզի հրատապ միջամտությունները գոնե կատարելու պարագայում ավելի արդյունավետ կատարվեն։ Ամպուտացիաները, որոնք կատարվել են ու որոնք սխալ են, այդ մասին զրույցի սկզբում խոսում էինք, բավականին հիմա լուրջ հետևանքներ են առաջացրել։ Համակարգային ինչ փոփոխություններ են պետք, որպեսզի մի կողմից մեր օտար երկրներում ապրող մեր հայրենակիցները ազատորեն կարողանան գնալ բժշկական օգնություն ցուցաբերել։ Մյուս կողմից այստեղ եղած դեղորայքը, սարքավորումները կարողանան կիրառվել Հայաստանում։ Ինչ կարող ենք անել։ Ազգը, Սփյուռքը ինչով կարող է այս ծրագրին մասնակցել։ I think you're asking another very, very important and a difficult question. I think that we must answer to be able to build the future and to build tomorrow for our country. I think it is our responsibility to ask ourselves, both in Sputnik and in Armenia, what are our strengths and what are our weaknesses, and how can we bring those together to build a shared governance model where we can exchange the knowledge that we have and perhaps recognize the knowledge that we're lacking. If it was simple enough to take a few people to Germany or Israel to get treated, we would do that. But unfortunately, those technologies that are available that I'm speaking of are available really at a very few centers in Europe and US that most people don't even sort of have access to, and simple physician interaction is not sufficient. And we are here just fortunate enough, either through our connections or through belonging to an Armenian nation, to actually be participants or discoverers of some of those technologies, and we're able to bring them in, we're able to teach it, we want to do that. But I think recognition that together we are much stronger than separate, that there is a significant amount of Sputnik, which is actually more than the Armenian population itself. And obviously by sheer numbers, we have phenomenal amount of developers of these technologies, and we're willing to bring it back. So I think if we're welcomed a little bit on the ground, and I think I see some hope from those that are making those decisions, that perhaps acceptance of a shared governance model on driving some of these developments, technologies, and perhaps not just throwing money onto a problem hoping it would go away would be the right way. And I think we're forming this through this group. It's truly a shared governance between European nations, Russia, Canada, and US, and hopefully we can, and we do see some of our Armenian colleagues joining in this effort, we can change this tide, and we can turn it around, and we can and we must build a future that's as bright as we all deserve it. Շնորհակալություն ձեզ, իսկապես այնքան կարևոր ու ամփոփիչ ներկայացրիք, հարցեր շատ կան, բայց ես վստահ եմ մենք էլի մանրամասն զրույց կկարողանանք ունենալ մեր հեռուստադիտողների համար դեկտեմբերի 25-ին, եւս մեկ անգամ շեշտեմ, որ հեռուստամարաթոնը 12 ժամ շարունակ հեռարձակվելու է Լոս Անջելեսից աշխարհով մեկ, որպեսզի հայերը եւս մեկ անգամ կարողանան միավորվել ու այս անգամ արդեն բժիշկների շուրջ։ Մարդիկ, որոնց մենք անվերապահորեն վստահում ենք, նրանց վստահում ենք մեր կյանքը, այս անգամ էլ նրանց պետք է օգնենք գումարով, որպեսզի հրատապ միջամտության կարիք ունեցող մեր վիրավոր տղաները շատ արագ ապաքինվեն ու ապագային նայեն առողջ հույսով։ Շնորհակալություն բժշկուհի, եւս մեկ անգամ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Սան Դիեգոյի AMD Անդերսոն ուռուցքաբանության կենտրոնի օրթոպեդիկ վիրաբուժության բաժանմունքի ղեկավար, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աննա Քուլջյանն էր։ Ձեզ մաղթում եմ խաղաղ երեկո, շնորհակալություն ձեզ, կհանդիպենք արդեն Լոս Անջելեսում։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, շաբաթվա ամփոփ տեղեկություններով մենք հանդիպելու ենք 5 շաբթի օրը, մնացեք խաղաղությամբ, մինչ նոր հանդիպում։ Ես բժիշկ Արմեն Հակոբյանյանն եմ եւ ես կոչ եմ անում բոլորիդ միանալ մեր նախաձեռնությանը,
որը որ կոչվում է հավերժական ազգ, մենք պարտավոր ենք այս օրերից հավաքվել միասին եւ վերջապես կռվից հետո բոլոր հայրովս մեկ հատ լավ գործ անենք։ Եվ այդ գործը նկատի ունենք վերականգնելն է մեր երիտասարդներին, մեր երկիրը եւ մեր ապագան։ Շնորհակալություն։ Անդրե Բողոսյանի իրավաբանական գրասենյակ։ Եթե ունեք իմիգրացիոն, քրեական, անձնական վնասվածքների կամ ավտովթարների հետ կապված հարցեր, դիմեք մեզ։ Ես փաստաբան Անդրե Բողոսյանն եմ։ Պատրաստ եմ ներդնել իմ ողջ ներուժն ու ջանքերը ձեր իրավունքները պաշտպանելու համար։ Մեր գրասենյակը գտնվում է 730 North San Fernando Road, Los Angeles, Կալիֆոռնիա հասցեում։ Անվճար խորհրդատվության համար զանգահարեք 818 507 8029 կամ այցելեք մեր վեբկայքը www.bogosyanlo.com։ Ճգնաժամը ստիպում է խնել յուրաքանչյուր սենտ։ Էկոլոգիապես մաքուր եւ մատչելի էլեկտրոէներգիան դեռ երբեք չի եղել այսքան հասանելի։ Տեղադրեք LA Solar Group ընկերության արեգակնային համակարգերը։ Պայմաններն առավել քան շահավետ։ 0% կանխավճար, 0 սենտ տեղադրման, 0 սենտ միացումների համար։ Վստահեք մեզ ձեր տանիքը, իսկ մենք երաշխավորում ենք բարձր որակն ու պրոֆեսիոնալ մոտեցումը։ LA Solar Group, ձեր կողքին ճգնաժամի պահին։ Մոտենում է Salad Master ընկերության 75-րդ տարելիցը։ Այդ կապակցությամբ տոներին ընթառաջ ընկերությունն առաջարկում է հետաքրքիր ակցիաներ բոլոր նրանց համար, ովքեր երազել եւ փափագում են ձեռք բերել աշխարհում լավագույնը հանդիսացող Salad Master-ի կաթսաները։ Կապվեք ձեր ներկայացուցչին կամ զանգահարեք նշված հեռախոսահամարով։ Բաց մի թողեք այս գերազանց հնարավորությունը առողջություն պարգևելու ձեզ եւ ձեր սիրելիներին։ Salad Master։ Դուք եւ ձեր ընտանիքը արժանի եք լավագույնին։ Eating Right։ Մենք ներկայացնում ենք առողջության եւ հարմարավետության երաշխիքները։